Ոչ թե ձգտում, այլ ներշնչում։ Փետրվարի 15. Ես պետք է կարողանամ գործածել ձեզ։ Աստվածային ուժը չի կարող քիչ լինել։ Այն լիովին բավարար է աշխարհում կատարվող բոլոր գործերի համար։ Ինձ հարկավոր են ընտիր գործիքներ, որպեսզի ես կարողանամ գործածել դրանք։ Աշխարհը կվերափոխվեր ու նոր շուկ կստանար դարձյալ, եթե մարդիկ գիտակցեին այս իրողությունը։ Աշխարհը ջերմարթու կարիք բոլորովին չունի։ Նա կարիք ունի ջերբնական մարդկանց, նրանց, ովքեր կամքի հզոր լարումով իրենց կյանքից հետ-սետե դուրս են վանում իրենց եսը և թույլ տալիս, որ աստվածային զորությունը իրենց միջոցով գործի։ Երկիրը վաղն իսկ կարող էր փրկվել, եթե քաղաքական գործիչները թույլ տային, որ ես գործածեի իրենց։ Ուրեմն ձգտումի փոխարեն թող ներշնչանքը լինի։ Այդ ժամանակ է, որ վերջ կտրվի անգործությանը։ Ես շատ գործեր ունեմ կատարելու։ Ես գործածում ու լավագույն ձևով վարձատրում եմ իմ մշակներին։ Այս բանում դուք էլ կհամոզվեք, երբ ավելի ճիշտ գաղափար ունենաք իմ կողմից տրված ձեր սեփական գործի մասին։